Բարի երեկո։ Ենթաստամոքսային գեղձը 12-ից 15 սանտիմետր երկարությամբ օրգան է, որ գտնվում է ստամոքսի ետևում և կատարում կարևոր գործառույթ՝ նպաստում մարսողությանը ու կարգավորում արյան մեջ գլյուկոզայի մակարդակը։ Ենթաստամոքսային գեղձի բորբոքումը կամ պանկրեատիտը ամենատարածված և հաճախ հանդիպող հիվանդությունների շարքում է։ Դրա առաջացման պատճառները տարբեր են՝ լեղակարային հիվանդությունից մինչև ալկոհոլի և անորակ սնունդի օգտագործում։ Սուր պանկրեատիտ ախտանշաններն են. Ուժեղ ցավ որովայնում, առավելապես գոտևորող բնույթի, սրտխառնոց անզուսպ փսխումներ, ծանր դեպքերում հեմոդինամիկ անկայունություն, շոկ, հաճախասրտություն, տախիկարդիա, հևոց, երբեմն մաշկային ծածկույթի և լորձաթաղանթների դեղնություն։ Ախտորոշման մեթոդներն են արյան քննություն, սպեցիֆիկ մարկերների որոշմամբ, ուլտրաձայնային հետազոտություն, համակարգչային շերտագրություն։ Տարբերակվում է պանկրեատիտի երկու տեսակ՝ սուր և քրոնիկ, որոնք տարբերվում են իրենց ախտանշանային ընթացքով։ Ընդ որում, սուր պանկրեատիտը ժամանակին չհայտնաբերելու և չբուժելու դեպքում վերածվելու է քրոնիկ պանկրեատիտի։ Առաջին օգնություն հաղորդման այսօրվա թողարկման ընթացքում խոսելու ենք պանկրեատիտի մասին, դրա առաջացման պատճառների, բուժման և կանխարգելման մասին։ Տաղավարում հյուրընկալել ենք ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբույժ, էնդոսկոպիստ, Երևանի պետական բժշկական համալսարանի ընդհանուր վիրաբուժության ամբիոնի դասախոս Լևոն Գրիգորյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո, բժիշկ։ Ինչ ֆունկցիա է իրականացնում ենթաստամոքսային գեղձը։ Ենթաստամոքսային գեղձը դա խառը բնույթի, խառը տիպի գեղձ է, որը ունի և էնդոկրին, ներզատական և արտազատական բաղադրիչներ։ Եթե փորձենք հասկանանք, որն ինչ է անում, էնդոկրին բաղադրիչը, դա հենց ինչպես դուք նշեցիք, ապահովում է շաքարի գլյուկոզայի փոխանակությունը մեր օրգանիզմում, իսկ էկզոկրին բաղադրիչը արտադրում է ферментներ, ակտիվ ферментներ, որոնք պատասխանատու են մեր ընդունած ընդամթերքների մարսողության համար։ Ինչն է ապահովում գործառույթների նման լայն շրջանակը, ինչ անատոմիական առանձնահատկություններ ունի։ Ենթաստամոքսային գեղձը, ինչպես արդեն նշեցի, խառը տիպի գեղձ է, այն տեղակայված է ենթաստամոքսային հատվածում, գտնվում է շրջապատված է 12 մատնյա աղու կոճղեզով, իր ծորանով բացվում է դեպի 12 մատնյա աղի, որտեղով և արտազատվում են հենց այն ферментները, որոնք որ այն արտադրում է։ Ինչ վերաբերում է էնդոկրին բաղադրիչին, ներզատական բաղադրիչին, ապա այն անցնում է միանգամից արյան շրջանառություն և իր ազդեցությունը թողնում է այնտեղ։ Ահա դուք տեսնում եք նկարում ստամոքսն է, 12 մատնյա աղին, ենթաստամոքսային գեղձը, ենթաստամոքսային գեղձի ծորանը, որը բացվում է դեպի 12 մատնյա աղի և արտադրված ферментаտիվ ակտիվ հյութը անցնում է աղիկ, խառնվում սնդախյուսի հետ և ապահովում այն մարսողությունը, որը մենք ամեն օր ունենում ենք։ Եվ որոնք են պանկրեատիտի առաջացման պատճառները։ Շատ լավ հարց է։ Պանկրեատիտի առաջացման պատճառների 80%-ը դա լեղակարային հիվանդությունը և ալկոհոլն են իրականում։ Լեղակարային հիվանդությունը որպես պատճառ հանդիսանում է իր մեխանիկական գործոնով, հենց իր քարով, այստեղ նկարում դուք տեսնում եք քարը պանկրեատիկ ծորանում, այստեղ տեսնում ենք լեղածորանը միանում է պանկրեատիկ ծորանի հետ և քարը անցնելով լեղապարկից լեղածորաններով խցանում է այս ընդհանուր հատվածը և առաջացնում է արտահոսքի խանգարում և այդ ակտիվ ферментները սկսում են, այսպես ասած, ինքնալուծել հենց գեղձը։ Ալկոհոլը նույնպես բավականին մեծ ագրեսիվ գործոն է համարվում և ապացուցված է, որ երկարատև օրեկան մոտ 100 միլիլիտր ալկոհոլի օգտագործումը պատճառ է դառնում ինչպես սուր պանկրեատիտի, այնպես էլ քրոնիկական պանկրեատիտի։ Կան այլ գործոններ, օրինակ խոլեստերինի քանակի բարձրացումը արյան մեջ, կալցիումի քանակի բարձրացումը արյան մեջ, որոշ ինֆեկցիաներ, տրավմաներ, վիրաբուժական գործողություններ, բայց սրանց տեսակարարքը շիրը որպես առաջացման պատճառ, որպես գործոն բավականին փոքր է։ Ինչպիսին են կլինիկական ախտանշանները, ինչով են առանձնանում։ Կլինիկորեն պանկրեատիտը առաջին հերթին դրսևորվում է սուր ցավով։ Դա բավականին արտահայտված ցավեր են, որոնք մեծ անհանգստություն են պատճառում հիվանդին, դրանք ցավեր են, որոնք գոտևորող բնույթ ունեն, այսինքն տարածվում են դեպի մեջքի շրջան։
հիմնականում ընդհանում են արտահայտված սրտխառնոցներով եւ այսպես տերմին մենք ունենք անզուսպ փսխումներով։ Այդ փսխումները ինչի են կոչվում անզուսպ, որովհետեւ հաճախ են նախ եւ երկրորդը դրանք ի տարբերություն այլ հիվանդությունների չեն բերում հիվանդի հանգստության եւ անընդհատ հիվանդը փորձում է փսխել, որ հանգստանա, բայց այդ հանգստությունը այդպես էլ չի լինում։ Բոլոր այն դեպքերում, երբ սուր պանկրեատիտը պատճառ է քարով ծորանի խցանման, հիվանդությունը ուղեկցվում է նաև դեղնուկով, դա արտահայտվում է մաշկային ծածկույթների տեսանելի լորձաթաղանթների, օրինակ աչքերի դեղնության առաջացմամբ, կարող է դիտվել ջերմության բարձրացում, սակայն դա ավելի ուշ փուլերին է բնորոշ, ծարավի զգացողություն, արտահայտված հաճախասրտություն, խիստ ծանր դեպքերում անգամ շոկային իրավիճակ ճնշման կտրուկ անկումներով։ Այն նշեցիք, որ ալկոհոլի չարաշահումը սա առաջին վնասակար բաներից է, հա՞։ Մեր սեղանին դրված է ալկոհոլի տեսակներ եւ սննդի տեսակներ։ Մի փոքր այսպես պարզաբանենք եւ մանրամասնենք։ Բավականին լավ հավաքածու է սեղանին դրված, այն իմաստով, որ այո, այստեղ ինչքան ալկոհոլի տոկոսայնությունը բարձր է, այնքան հավանականությունը, որ մենք կարող ենք ունենալ սուր պանկրեատիտ, իհարկե ավելի հավանական է, բնականաբար օղին առաջնահերթություն է։ Նաև պետք է նշեմ, որ ցուցադրված են ճարպոտ սննդամթերքներ, սա նույնպես հանդիսանում է եւ տապակած սննդամթերք նույնպես հանդիսանում է պանկրեատիտի զարգացման կարևորագույն պատճառներից մեկը։ Այդ իսկ պատճառը կարիքը եւ նույնիսկ գինին։ Եվ նույնիսկ գինին, այո։ Եթե մենք խոսում ենք, օրինակ, դուք հնչեցրեցիք, որ կա քրոնիկական պանկրեատիտ, հա, եւ եթե անգամ քրոնիկական պանկրեատիտի դեպքում մարդը սովորություն ունի անընդհատ գինի օգտագործելու, նույնպես կարող է անգամ փոքր քանակությամբ ալկոհոլից այդ քրոնիկ պանկրեատիտը սրվել եւ առաջացնել սուր պանկրեատիտ։ Խոսենք ախտորոշման գործընթացից։ Կլինիկական ախտանշանները դրսևորվելուն պես պացիենտը դիմեց ձեզ, ինչ է կանոն կամ ինչ են անում թերապևտները։ Ախտորոշման, այսպես ասած, մոտեցումները հետեւյալներն են։ Նախ եւ առաջ կան ферментներ, որոնք արյան մեջ սինթեզվելով ենթաստամոքսային գեղձում անցնում են արյան մեջ եւ այդ ферментների մակարդակի բարձրացումը ուղղակիորեն խոսում է հենց ենթաստամոքսային գեղձի ակտիվության, պաթոլոգիական ակտիվության մասին, դրանք են հիմնականում ամիլազան եւ լիպազան։ Երկրորդը ավելի մաչելի եւ պրակտիկորեն ամենտեղ հասանելի մեթոդը դա որովայնի օրգանների ուլտրաձայնային հետազոտությունն է, որը շատ արագ մեզ կարող է հնարավորություն տալ պատկերացում կազմել ենթաստամոքսային գեղձի մասին։ Իհարկե հաջորդիվ դա համակարգչային տոմոգրաֆիան, մագնիսոռեզոնանսային տոմոգրաֆիան եւ շատ ավելի բարդ դեպքերում էնդոսկոպիկ խոլանգիոպանկրեատիկոգրաֆիաները նույնպես հնարավորություն են տալիս ավելի հստակ պարզաբանել պատճառը եւ փոփոխությունների խորությունը։ Հիմա խոսենք կանխարգելման մասին։ Ինչպես կանխարգելել այս հիվանդությունը հրաժարվելով վատ սովորություններից, ինչպես ալկոհոլն է, ինչպես սնունդն է, հա, տապակած, Ես կարծում եմ, որ ամենաոսկյա խորհուրդը կլինի այն, որ ամեն ինչ պետք է լինի չափի մեջ։ Հասկանանք, ինչ է իրենից ենթադրում բուժումը, կոնսերվատիվ եւ վիրաբուժական, եւ ամփոփենք։ Այս այն հիվանդությունն է, որի ժամանակ մենք ասում ենք, որ համար առաջին տեղում դա հանգիստն է։ Հանգիստ ինչ է նշանակում, դա եւ հիվանդի պացիենտի ֆիզիկական հանգիստն է, եւ երկրորդը դա աղեստամուքսային տրակտի հանգիստն է, այսինքն առաջին օրերի ընթացքում բացարձակ պետք է բացառել սննդի պերորալ բերանով սնունդ ընդունելու հնարավորությունը, եւ պացիենտները պետք է միմիայն անցնեն, այսպես ասած, ջրային սննդակարգի։ Իհարկե, որից հետո մենք իրականացնում ենք ինչպես ինֆուզիոն թերապիա, կարգավորում ենք օրգանիզմի ջրաէլեկտրոլիտային հաշվեկշիռը, սիմպտոմատիկ թերապիա, որովհետեւ հիվանդությունը ուղեկցվում է բավականին արտահայտված ցավերով, իրականացնում ենք հակասեկրետոր թերապիա, դրանք դեղեր են, որոնք կանգնեցնում են ենթաստամոքսային գեղձի ակտիվությունը, եւ մյուս կողմից կան դեղեր, որոնք այսպես ասած արգելափակում են այն բոլոր ակտիվ ферментները, որոնք արդեն իսկ գտնվում են մեր օրգանիզմում։ Բոլոր այն դեպքերում, երբ գոյություն կա այսպես կոչված ферментаտիվ պերիտոնիտ, դա որովայնի, որովայնամզի ակտիվ ферментаտիվ բորբոքումն է, իսկ այս հիվանդության ժամանակ
ուզում եմ ասել, որ որովայնի հեղուկում ферменտի ակտիվությունը կարող է հազարների հասնել, այն դեպքում, երբ նորման 100-ին չի հասնում, հա, այս դեպքում խորհուրդ է տալիս տրվում անգամ վիրաբուժական ճանապարհով հեռացնել այդ հեղուկը, սանացիայի մաքրման ենթարկել որովայնի խորոճը, դնել հատուկ խողովակներ, որոնցով հնարավորություն կտանք այդ ակտիվ հեղուկին հեռանալ և չթողնել այն կործանարար ազդեցությունը, որը որ թողնում է մեր օրգանիզմի վրա այդ ферментները։ Եվ եթե ունեք որևէ ուղերձ կամ հավելում, ուղերձս միայն պետք է հետևել, իհարկե, վարել առողջ ապրելակերպ, ամեն ինչ չափի մեջ և լինել ֆիզիկապես ակտիվ։ Շնորհակալություն, բժիշկ։ Շնորհակալություն։